Plus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Տիկին Մանասյան, Նիկոլ Փաշտինը այսօր դժգոհում էր կառավարության նիստին, որ իր համբարության բաժակը լծվել է, իր խոսքը չեն լսում կառավարության անդամները, երկրում ոչ իման չի փոխվել, նախկինները ոչ ճռիկանում են, նրանց էլ շարունակում են անել այս 6 տարվա ընթացքում։ Դուք ձեր ոլորտով, ձեր պոզիցիայով խնդիրներ տեսնում եք, ինչն էր զարյացել Նիկոլ Փաշինյանին։ Ես անձամբ խնդիրներ տեսնում եմ եւ պետական իրավասում արմիներին, անկեղծ ասած, բազմիցս տարբեր, այդվում թե գիրավոր, թե բանավոր ձևաչափով հաղորդակցել եմ տարբեր տեսակի խնդիրներ, մասնավորապես դրանք, հատկապես եթե այս տարվա մասին խոսեմ, կապված են եղել օրինակա տարբեր հանրային սննդի օբյեկտների, շինարարության օբյեկտների եւ այլնի հետ կապված, եթե խոսքը հենց մարդու իրավունքների պաշտպանի մանդատի շրջանակներում ստացված տեղեկատվության եւ ձեռնարկված քայլերի մասին է։ Անմիջապես տեղեկատվությունը փոխանցել ենք եւ հաղորդակցել ենք իրավասում արմիներին։ Երևի թե տեսել եք, ես նույնիսկ այն աստիճանի են տարբեր խնդիրներ հասել, որ ինքս նաեւ հրապարակային հայտարարություններ եմ հարցերի հետ կապված արել եւ այո, պիտի այս պահին նաև որպես մարդու իրավունքների պաշտպան արձանագրեմ, որ մեր հանրապետությունում մարդիկ չպետք է լինեն, որոնք իրենց զգան իրենց որպես արտոնյալ, ընդ որում կապ չունի դրանք երիտասարդներ են, նախկին իշխանության, ներկայ իշխանության ներկայացուցիչներ են կամ այլանցինք, եւ քաղաքացիներ, որոնք իրենց չեն զգում այդ թվում, եւ քաղաքացիներ, որոնք իրենց չեն զգում իրենց արժանապատվությունը եւ իրավունքները հարգված մակարդակով։ Հիմա Տիկին Մանասյան, ներողություն, ես ոնց հասկացա, ավելի շատ Փաշինյանը դժգոհում էր ուժային կառույցների աշխատանքից, այդ ամենաթողությունից, որ ինքը հանձնարարություններ է տալիս, է գալիս են խորհրդակցություններն անցկացվում են, ծափ են տալիս, հետո ավելի ուժեղ են ծափելս, որևէ բան չի փոխվում։ Հիմա դուք ուժայինների մասով, քանի որ ձեր աշխատանքը ուղիղ առնչվում է ուժայինների հետ, ուժայինների գործունեությանը, դուք խնդիրներ տեսնում եք, որ իսկապես մի բան լավ չեն անում այդ մի 6 տարի է։ Ես ստացել եմ Փաշինյանը երևի 6 տարի, 6 ամիս, 6 օր անց իր իշխանության գալուց հետո սափրվեց, էլի բան չփոխվեց։ Ես պետական մարմինների գործունեության տարբեր խնդիրների պարբերաբար անդրադառնում եմ, այդ թվում տարբեր մարմինների կողմից, այդ թվում այս գործերի համատեքստում անձնական տվյալների պաշտպանության հետ կապված խնդիրների եւ գործերի քննությանը վերաբերելի տարբեր հարցերի ու մի շարք այլ հանգամանքների, որոնք այո, կարծում եմ, որ ունեն շատ արագ հասցեավորման անհրաժեշտություն, որպես մարդու իրավունքների պաշտպան կարող եմ խոսել խնդրի վերաբերյալ, դրա վերաբերյալ ոչ միայն հիմա եմ ասում, այլ անընդհատ եմ դրա վերաբերյալ խոսել, բայց նորից եմ կրկնում, Փաշինյանի խոսքը անտեսում են Տիկին Մանասյանը։ Ես հստակության այդ հարցի վերաբերյալ չեմ կարող որևէ մեկնաբան, ես չեմ կարող հարցի վերաբերյալ որևէ մեկնաբանություն տալ, կխնդրեմ իմ մանդատի շրջանակներում Տիկին Մանասյան, քանի որ վարչապետը ասում է, որ ծափահարում են, անցում են առաջ, բայց հարցերը չեն լուծվում, հա՞։ Դարձյալ իմ մանդատի շրջանակներում պարզապես պատասխանեմ, որ ես տեսնում եմ շատ լուրջ տարբեր իրավասում արմինների մոտ պրոֆեսիոնալիզմի, տարբեր հարցերի վերաբերյալ հմտությունների պակասի խնդիր, որի առնչությամբ անընդհատ խոսել եմ եւ հիմա էլ եմ խոսում արձանագրում, ավելին ասեմ, կարծում եմ, որ խնդիրների մի մասը բխում է հենց այն հանգամանքից, որ շատերը ընդհանրապես չունեն պատշաճ գիտելիքներ եւ հմտություններ տարատեսակ ոլորտներում եւ պետք է աշխատենք կառավարությունը ովքեր չունեն։ Եվ պետք է աշխատենք այդ խնդիրները լուծելու ուղղությամբ։ Ես հիմա անհատական դեպքերի վերաբերյալ չեմ խոսում, ես խոսում եմ համակարգերի մասին եւ ինստիտուցիոնալ առումով։ Շատ պրոֆեսիոնալ եք։ Ձեր խոսքը իհարկե շատ քննարկվեց, որ դուք լավագույն իրավաբանություն դա չենք վիճարկում։ Հիմա դուք լավագույններից եք, բա մնացածը կարող է մյուսները այդքան պրոֆեսիոնալ չեն։ Ես հիմա նորից եմ կրկնում, իրականում անհատական դեպքերի վերաբերյալ չխոսենք, խոսենք համակարգերի մասին, համակարգային տեսանկյունից իրականում ես կարող եմ իրապես ասել, գրեթե բոլոր բնակավարներում առկա է գիտելիքների եւ հմտությունների շատ լուրջ խնդիր, այդ թվում մեր ոլորտին առնչվող, օրինակ տարբեր հարցերի հետ կապված հզգայնությունը չպահպանելու տարբեր խմբերի հետ շփումներում, մարդկանց իրավունքները շատ դեպքերում պաշտպանելու ցանկություն ունենալու, բայց այդ ցանկությունը շատ սխալ մեթոդաբանությամբ իրացնելու։ Ես նշեցի, օրինակ, ինձ համար շատ մեծ խնդիր է, երբ իրավասում արմինները անձնական տվյալների պաշտպանության հետ կապված իրենց այդ պարտականությունը ընդհանրապես չեն պատկերացնում եւ օրինակ բռնության ենթարկված անձանց տվյալները հասանելի դառնում։ Դրանք փոքր հարց են, բայց այն, որ բռնության են ենթարկում քաղաքացիները, օրինակ
ուժային կառույցներում, ուժային կառույցները ճիշտ չեն հետաքննում, լավ գործեր չեն հարուցում, ճիշտ ավարտին չեն հասնում, դա այդտեղ խնդիր տեսնում եք։ Օրինակ ուժային կառույցի ղեկավարները պրոֆեսիոնալ են, լավ իրավաբան են, տիկին դատախազ Աննա Վարդապետյանը լավագույն իրավաբանների մեջ մտնում է, Արգիշտի Քյարամյանը լավագույն իրավաբանների մեջ մտնում են։ Ես նորից եմ կրկնում, ես անհատական եւ անհատների մասին չեմ խոսում, բայց գլոբալ տեսանկյունից համակարգային առումով իրականում կան խնդիրներ, որոնց վերաբերյալ ես նաև հրապարակային եմ խոսել, ես բազմիցս բարձրացրել եմ օրինակ խոշտանգումների եւ վատ վերաբերմունքի գործերի քննության հետ կապված տարատեսակ հարցեր, տարբեր լսարաններում եմ բարձրացրել եւ դա եղել է հրապարակային։ Մի շարք այլ գործերի քննության հետ կապված հարցեր, գործերի քննության ընթացքում դարձալ շատ դեպքերում զգայունությունը չպահպանելու հետ կապված հարցեր, ինչը միանշանակ ունի շատ լուրջ հասցեավորման կարիք։ Իդեպ դուք ձեր հայտարարության մեջ, որ շատ քննարկվեց, դուք էլ իհարկե լավ է, որ հումորով եք վերաբերվել, ասացիք, որ դուք, եթե ճիշտ եմ հիշում, դուք Հայաստանը, Հայաստանի անունը բարձրացրել եք միջազգային ակցիաներում, ճիշտ եմ հիշում, այդպեսի մի բան եք ասել։ Ես խոսել եմ իրականում ինչ պարզաբանեք, որտեղ եք բարձրացրել, ինչ նոր գիտական բանի աստիճանի եք վերել Հայաստան այդ առումով մարդկանց։ Շատ լավ, շնորհակալ եմ Վահե ջան, հարցը շնորհակալ եմ հարցը ներկայացնելու համար։ Ըստ էության ես կոնկրետ համատեքստում եմ պատասխանը տվել, որովհետև եթե չլիներ այդ համատեքստը, բնականաբար այդ պատասխանը ընդհանրապես չէր էլ հնչի, բայց եթե խոսքը վերաբերում է ինձ որպես սահմանադրական իրավունքի ոլորտում գիտնական, ապա պետք է ասեմ, որ արեմտյան մի շարք պարբերականներում ես ունեմ բազմաթիվ գրախոսված հրապարակումներ, ինչը շատ բարդ process է իրականում, եւ հայաստանյան գրեթե իրավաբաններ չկան կամ իրենք շատ քիչ են, որոնք արևմտյան նման լուրջ գիտական պարբերականներում հրապարակումներ ունեն, բացի դրանից արևմտյան գիտական աշխատություններ գրքերում ես համահեղինակ եմ գրքերի Գերմանիայում, Լեհաստանում եւ այլն, մասնակցելով հետազոտական թիմերի աշխատանքներին, եւ կարծում եմ իհարկե սա ինձ համար նաեւ նպատակ է եղել, ոչ թե անձնապես որպես նպատակ, այլ ինձ համար սա շատ կարեւոր է եղել նաեւ պետության տեսանկյունից, որովհետեւ մեր տիպի փոքր պետություններից սովորաբար գիտնականները ներկայացված չեն լինում այդ տեսակի մեծ պրոյեկտներում, որովհետև դրանք հասանելի են լինում շատ ավելի կրթության եւ գիտության այլ համակարգ ունեցող երկրների համար, եւ դրա համար ես շատ ուրախ եմ ու շատ ուրախ եմ նաեւ, որ պետության տեսանկյունից կարողացել եմ որևէ ներդրում ունենալ, բայց պետք է ներողություն խնդրեմ, շատ շնորհակալ եմ, դարձյալ հումորով վերաբերվում ձեր ասացին, հումորով վերաբերվում ձեր ասացին եւ կներեք ուղղակի, ես դուք անձապ չեք ընդունում իրեն լուրջ խնդրի դեպքում, ինչով է պայմանավորվում։ Կներեք, էլի ես քաղաքացիների ընդունելություն անում եմ, բայց ես ինքս բնականաբար մի հոգի եմ եւ չեմ կարող օրինակ մի օրվա ընթացքում հազարից ավելի քաղաքացի ընդունել։ Ես քաղաքացիների ընդունելություն վստահաբար անում եմ, նաեւ ես շատ հասանելի մարդ եմ, որովհետեւ ինքս քաղաքում շրջում եմ, ինքս փողոցներում ինձ կարելի է մոտենալ, հարցեր ուղղել, հետեւաբար չեմ կարծում, որ հասանելիության առումով քաղաքացիները խնդիր ունեն։ Շնորհակալ եմ։